Օրերս 75 տարին բոլորած Սարգիս Հովիվյանը ամենևին ինչի ափսոսում իրացած ֆուտբոլային ուղու համար, չնայած այն շատ խորտու բորդ է եղել։ Ինձ մեր ծնողներն ուղարկել, ազգասեր էին, հազգասեր, տղաս պիտի անպայման խաղաս հայրուն համար։ 1960 թվականին Սարգիս Հովիվյանին հատուկ զորակոչել են խորհրդային բանակ, որպեսզի այդ եղանակով ուժեղացնեն Մոսկվայի բանակայինների կազմը։ Այդ բանակը ինձ չէին տանի, թե որ նախանց չար մարդիկ չասեին անընդհատ։ Հայ ֆուտբոլասերները իրենց սիրելի սակոյին վերադարձնելու համար 1962 թվականի ապրիլի 6-ին բողոքի ցույց են կազմակերպել Երևանի Սևան հյուրանոցի մոտ։ Ոչ թե նախորոգ էին պայմանավորվել, սրտից բախում էր, սկան են հավաքվել, որ միտինգի է վերացել։ 1967 թվականին Արարատի գլխավոր ռմբարկուին թիմից արդեն հեռացնում է գլխավոր մարզիչ Արտեմ Ֆալյանը։ Սարգիս Հովիվյանը ստիպված տեղափոխվում է Մոսկվայի Սպարտակ, որի կազմում անգամ գոլ է խփում Արարատին։ Ես հասկացա, ես ում եմ խփել, մեզ եմ խփել, բայց ես երբ ուրիշ բան եմ ասում, ես 10 տարի խաղացա, ոչ մեկը չասեց, որ ինչի եք անում։ 68-ին Սարգիս Հովիվյանը կրկին վերադառնում է Արարատ, սակայն մրցաշրջան 69-ի ավարտից հետո ֆուտբոլիստի համար ծաղկուն հասակում նա անսպասելի ավարտում է ելույթները։ 2 տարի անց Արարատը դառնում է արծաթե մեդալակիր։ Կարայի ես մի 3-5 տարի խաղ, գիտեք ինչ, ես առողջ չեմ եղել, ես ունեի արագություն, ես դուրս եկա միայն դրա համար, որ իմ գլխին էլի քյալակ չխաղա։ Հայկական ֆուտբոլի կենթանի լեգենդի գործը այսօր շարունակում է Թորնիկը, Հովիկը, որը հանդես է գալի Իտալիայի պատանեկան թիմերից մեկում։